Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 92 Վարժություն 545 Երկու թվերի գումարը 2460 է եթե առաջին թիվը մեծացնենք 200-ով իսկ երկրորդը փոքրացնենք 200-ով ապա որքան կլինի ստացված թվերի գումարը Քանի որ մի թվից հանելու ենք 200 իսկ մյուսին գումարելու ենք 200 հետևաբար ստացված թվերի գումարը դարձյալ կլինի նույնը b տարբերակում երկու թվերի գումարը 3518 է եթե առաջին թիվը փոխարինենք 400-ով իսկ երկրորդը մեծացնենք 400-ով ապա որքան կլինի ստացված թվերի գումարը ստացված թվերի գումարը կմնա նույնը քանի որ երկու դեպքում էլ նույն 400 թվի հետ ենք ցործունացել մի դեպքում 400-ը գումարել ենք մյուս դեպքում հանել Գումարը չի փոխվի, եթե գումարելիներից մեկը մեծացնենք, իսկ մյուսը փոքրացնենք միևնույն միավորով։ Բաժություն 546։ Աստղանիշը փոխարինիր այնպեսի թվանշանով, որ ստանաս անհավասարություն։ 215-ը մեծ է 208-ից։ 12377-ը փոքր է 12384-ից։ 23005-ը մեծ է 23004-ից։ 263285-ը մեծ է 244285-ից։ Բ՝ տարբերակը։ 684-ը փոքր է 695-ից։ 2325-ը մեծ է 2314-ից։ 36285-ը փոքր է 36000 315-ից։ 306654-ը փոքր է 306000 854-ից։ Վարժություն 547։ Գծապատկերին համապատասխան կազմիր քնթիր եւ լուծիր։ Майриկը գնել է կապույտ եւ կարմիր ժապավեններ։ Կարմիր ճապավենը 5 մետրով ավելի է քան կան կապույտը։ Երկու ճապավենները միասին 45 մետր են։ Որքան է նրանցից յուրաքանչյուրի երկարությունը։ Նախ 45-ից կհանենք 5, որպեսի ճապավենները հավասարվեն։ Կստանանք 40, ապա 40-ը կբաժանենք 2-ի եւ կստանանք 20։ Մենք իմացանք, որ կապույտ ճապավենը 20 մետր է։ 25-ը գումարենք 5 եւ կստանանք 25։ Դա կարմիր շապավենի երկարությունն է։ Բ՝ տարբերակում։ Երկու արկղերում միասին կա 43 կիլոգրամ դեղձ։ Երկրորդ արկղի դեղձը 3 կիլոգրամով ավելի է առաջին արկղում եղած դեղձից։ Որքան դեղձ կա արկղերից յուրաքանչյուրում։ Դարձյալ 43-ից կհանենք 3, կստանանք 40։ Ապա 40-ը կបաժանենք 2-ի, կստանանք 20։ Կիմանանք, որ առաջին արկղում կա 20 կիլոգրամ դեղձ։ Ապա 20-ին կգումարենք 3 եւ կստանանք 23։ Երկրորդ արկղում կա 23 կիլոգրամ դեղձ։ Վարժություն 548։ Սոնան ու արյան միասին ունեն 850 գրամ։ Արայի ունեցած գումարը 50 գրամով κιչ է սոնայի գումարից։ Նրանցից յուրաքանչյուրը որքան դրամ ունի։ Դարձյալ 850-ից կհանենք 50, որպեսի գումարի քանակը հավասարվի։ Կստանանք 800, ապա 800-ը կបաժանենք 2-ի, կստանանք 400, կիմանանք, որ արան ունի 400 դրամ, ապա 400-ին կգումարենք 50 եւ կիմանանք, որ սոնան ունի 450 դրամ։ Ուղանկյան երկարության եւ լայնության գումարը 168 մմ mm. է։ Հաշվիր այդ ուղանկյան լայնությունն ու երկարությունը՝ իմանալով, որ երկարությունը 8 մմ-ով mm մեծ է լայնությունից։ 168-ից կհանենք 8, կստանանք 160։ Ապա 160-ը կբաժանենք 2-ի, կստանանք 80։ Կիմանանք, որ լայնությունը 80 մմ mm. է։ Ապա 80-ին կգումարենք 8, կստանանք 88։ Կիմանանք, որ երկարությունը 88 մմ mm. է վażություն 549. Կազմիր արտահայտություն եւ հաշվիր թե քանի միավորով է 521-ը փոքր 5316-ից։ Կկատարենք 5316-ից հանած 521 գործողությունը։ Քանի միավորով է 35418-ը մեծ 35316-ից կկատարենք 35418-ից ցանած 35316 գործողությունը Քանի անգամ է 560-ը մեծ 80-ից կկատարենք 560-ը բաժանած 80-ի գործողությունը Քանի անգամ է 70-ը փոքր 630-ից կկատարենք 630-ը բաժանած 70-ի գործողությունը Բաժություն 550 Ոզնին կարող է անցնել միայն այն դերներով, որոնց համար 4300 եւ 8300 թվերի միջև են։ Շնիկը կարող է անցնել միայն այն դերներով, որոնց համարները 8200 եւ 9200 թվերի միջև են։ Պարզի՛ր, թե կենթանիների ծյուրախանչուրը ո՞ր ելքով կարող է դուրս գալ եւ յուրախանչուր մրգից քանի հատ կարող է հավաքել։ Ոզնին կգնա ուղիղ կվերցնի մեկ խնձոր կանձնի 8218 դրնից ապա դարձյալ կգնա ուղիղ կվերցնի մեկ տանձ կանձնի 4400 դրնից կվերցնի եւս մեկ տանձ եւ դուրս կգա առաջին դռնով շնիկի ճանապարը գտեք ինքնուրույն